Արայ բոլոր սիրելի բարեկամներ, դուք գտնվում եք Իմարիքում, մենք այսօր խաղալու ենք Free Fire Ultimatum։ Ժողովուրդ ջան, լայքերը դրեք, վարժանորդագրվեք ալիքին, ապրեք անցած վիդեոյի տակ, դուք հավաքեցիք 5 լայք, ես շաբաթ-կիրակի կհարմարացնեմ էլի վիդեոներ կգցեմ։ Մաժոր ջան, տնանք կգրենք ես բոյո թե չէ, ես մեր կլանի մի հատ տղակա, իր այդ եմ խաղում էսօր, հիմա եկեք հլը գնանք տնանք կգրենք թե չէ, արիստ է, լայքերը դրեք, վարժանորդագրվեք ալիքին, եկեք մի հատ լոլանենք, որտև ինքն էլ էր մեր վրա լոլանում, այնչ ցիկլ դրապ։ Ժողովուրդ ջան, լայքերի մասին մի մոռացեք անպայման, վարժանորդագրեք ալիքին, որ հաջորդի ջան դուրս գա։ Հիմա գնանք առաջ ու տենենք ինչ կա չկա, իսկ է խպետ ինձ տենենք, ոյս ինձ ես չյուն սկին ունի, սցենայի, մալոդեց, սպանի պրծելի զաժի մարեա, այդ է, լավ ժողորդ ոչ ինչ, որովհետև չուզեց այդ զաժի մանիլը, դե նայ, դե տես ես ես կեզ ինչ եմ անեմ, այախ պր զաժ եմ կաներ էլի, ինչ տերեղնի միատ զաժի մաներ, պրծնենք էթ այնք մեր գործերով, որ արիստեղ, միատ սենց, ստինատ, մերավ են տղեն, բոտ էր, այդ տենց կեզ լոլ կանեմ, ժորդ ենք է Free Fire-ըմ լիքը աբնավիրինյաններ են հել է, թու ինձ զենքերն էլ են ուժեղացր է, տենց ժորդ ջան, ու կայվություններ, մեկ է կարող է թազա պերսոններ մրար դանդուս կա, այսօր յութուբով տեսա, իմ ձենը մի քիչ կտրված ա, ետ ոչ ինչ, սենց բաներ, ապրետ են տղին խաղում ա, թե չէ, կամտը կախել ա, այն չէ խաղում ա, իստեղ, ուրա, խպենք, ահան, դզեց գլուղ, բոտ, էտում մեր բանանըմ, ստենըն, պագըմ, դտես, զենքն էլ մենք չենք ընտրում հլտենենք, սել կգրենք ու վիդյոնք ավարդին, ժորջան, չմարանակ լայքերը դնեք անպայման, բար պատպիս կայղնեք կանալին, որ շուտ շուտ կցեմ թույն վիդյոներ հայրջան, այս իմ սիրած զենքիցա, կամից կարամ գլուղ կպնեմ, լավ եկիք, արիստ է, ուրա, ժողորջոն, ստեսյուն բոլորին կհադիպեք հանջորդ վիդյոներում։